Ամեն պահի, ամեն վարգյանի անհանգիստ ենք։ Վահրամն իր սեփական տանիքին 10 տարուց ավելի է անհանգստությամբ սպասել։ Արդեն 4 ամիս է ամուր պատերով տանտեր է։ Viva MTS-ի ու Fuller տնաշինական կենտրոնի աջակցությամբ է ընտանիքը բետոնե հատակով կիսակառույցի շինարարությունը ավարտել։ Առաջին հյուրերին է դիմավորում։ Այս ծրագրի միջոցով մենք գտել ենք այն ճանապարհը, որ երջանկացնում է եւ լավ է լինում դե մեր երկրի համար եւ դե մեր հայրենակիցների համար։ Միայն Արագածոտնի մարզում տուն ունենալու երջանկությունը գործընկեր կազմակերպությունների շնորհիվ շուրջ 69 ընտանիք է զգացել։ Այս ցուցանիշները ոչ թե թվերով են չափվելու, այլ ընտանիքների բարեկեցության աստիճանով, երեխաների հրճվանքով, որ մենք տեսնում ենք այսօր այս ընտանիքում։ Վահրամը շինարար է, ասում է նոր կառուցված տներում շատ է տեսել երեխաների հրճվանքը։ Հիմա երջանիկ է, որ իր երեխաներն են ուրախ։ Ահագին տարի ենք սպասել, ահագին տարի չէի սպասում, որ արագ սենց կստացվեր տունը կհասցնենք ավարտին։ Viva MTS-ի գլխավորությամբ, աջակցությամբ։ Միշտ տնտեսել է, որ կարողանա ավարտել տան շինարարությունը, բայց ոչ մի կերպ չէր ստացվում։ Viva MTS-ի ու Fuller տնաշինական կենտրոնի աջակցությամբ տան հարցը լուծվել է։ Հիմա երեխաների կրթության համար կտնտեսի։ Ալբերտ Սերոփյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։